Երևանում ողնարկել է Մանթաշյանց գործարարների միության Global Business Forum-ը։ Ամբողջ մեկ շաբաթ Երևանում եւ Հայաստանի այլ քաղաքներում սպասվում են բազում միջոցառումներ, քննարկումներ, տասախոսություններ, բիզնեսայցեր, հանդիպումներ եւ այլն։ Այս տարի ֆորումի մասնակցելու են եկել աննախադեպ թվով հայ գործարարներ աշխարհի ավելի քան 1 տասնյակ երկրներից։ Մեր գլոբալ միտումը միավորել հայկական տնտեսական ներուժը աշխարհով մեկ, ու այդ միավորելու կարևոր մասերից մեկն էլ այս միջոցառումներն են։ 17 մասնակցուց էլ գործարարներ կան այստեղ խաղաղած, բոլոր մասնակցուց, միտեղից 20 հոգի, միտեղից 10 հոգի, միտեղից 5 հոգի, բայց բոլոր մասնակցուց գործարարներ կան, հայ, ու սա ոնց որ են միակ ու եւ լավ հնարավորությունը, որ օֆլայն մարդիկ կարող են իրար հետ շփվեն, իրար հետ ծանոթանան եւ իրար հետ աշխատեն։ Global Business Forum-ի մեկնարկը տրվել է հուլիսի 1-ի երեկոյան Golden Tulip Երևան հյուրանոցում։ Երեկոյի ընթացքում տեղի է ունեցել ֆորումի մասնակիցների դիմավորման արարողություն, Մանթաշյանց գործարարների միության աշխարհի տարբեր քաղաքներում գործող մասնաճյուղերի ներկայացուցիչների հանդիպում, ինչպես նաև բիզնես ակումբի գաղափարների ու ծրագրերի քննարկում։ Հայաստան ժամանած գործարարները ներկայացրել են Global Business Forum-ին մասնակցելու իրենց շարժառիթներն ու ակնկալիքները։ Մեծ հաճույքով եկել ենք ծանոթանալու մեր ակումբի մյուս երկրների անդամների հետ, ընկերանալու, փորձի փոխանակումների եւ լավ ժամանակ անցկացնելու։ Այսպիսի մեծ հավաքույտներից միշտ ակնկալիքները մի քանիսն են, որոնցից մեկը նոր ծանոթություններ, նոր կապեր, հիմնականում բիզնես հետ կապած, երկրորդը ստանալ ուժ։ Ստանալ ուժ է, որովհետև ես գիտեմ, որ միշտ մարդիկ բան ուժ են ստանում ու երանգ ու նորից հետ են գնում իրանց երկիրը, սկսում են այդ ուժը ոնց որ տարածել իրանց անդամների մեջ։ Համաժողովի մեկնարկի առաջին իսկ րոպեներից մանթաշյանականներին հատուկ ջերմ եւ գործնական մթնոլորտում ֆորումի մասնակիցներն սկսել են խոսել ապագայի ծրագրերից, քննարկել արդեն իսկ գոյություն ունեցող համագործակցությունների ընթացքը։ Եկել եմ Մանթաշյանց գլոբալ ֆորումին մասնակցելու շատ մեծ սպասումներով, մեծ ակնկալիքներով, քանի որ առաջին հերթին Մանթաշյանը մեկտեղում է միացնում է աշխարհի տարբեր ծայրամասերում գտնվող հայ գործարարներին, այսինքն հնարավորություն է ընձեռում մեզ հանդիպելու տարբեր երկրներից միմյանց հետ ծանոթանալու, համագործակցություն ստեղծելու, մեր բիզնեսները զարգացնելու, նաև ի նպաստ մեր Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետություն ներմուծումներ, արտահանումներ կազմակերպելու, հայկական ապրանքները տարբեր երկրների շուկաներ ներկայացնելի դարձնելու, վաճառ կազմակերպելու համար։ Հուլիսի 2-ին եւ 3-ին Global Business Forum-ի մասնակիցները բիզնես այցեր կունենան դեպի Հայաստանի Լոռու եւ Շիրակի մարզեր, այնուհետեւ մեծ համաժողով եւ բիզնես այցեր Երևանում, իսկ վերջին 3 օրերը անց կկացնեն Դիլիջանում, որտեղ նախատեսված են բազում գործնական ծրագրեր հանդիպումներ խոշոր բիզնեսի ներկայացուցիչների հետ։